Եվրոպական հանձնաժողովը 15 միլիոն եվրո կտրամադրի Հայաստանի սոցիալ-տնտեսական դիմակայությանը, համաձայնագիրն այսօր հաստատվել է կառավարության նիստում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը նշել է, որ 15 միլիոն եվրո ընդհանուր արժողությամբ ծրագրի նպատակն է նպաստել Արցախից բռնի տեղահանված անձանց միջնաժամկետ և երկարաժամկետ խնդիրների հասցեագրմանը, մասնավորապես նախատեսվում է միանվագ դրամական օգնության աջակցություն ժամանակավոր կացարանների կոմունալ ծախսերի համար։ Կառավարության չզեկուցվող հարցերի շարքում ընդունվել է նաև Եվրամիությանը վերաբերող մեկ այլ նախագիծ, որի միջոցով կհատկացվի 3 միլիոն Եվրո Հայաստանի կառավարությանն առավել լայն բարեփոխումների գործընթացին աջակցելու համար։ Ժողովրդավարական ուժերի հարթակը Հայաստանի իշխանություններին առաջարկում է 3-4 ամսվա ընթացքում հանրակրկե անցկացնել Եվրամիությանն անդամակցելու վերաբերյալ։ Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը այսօր հրավիրված համաժողովում նշել է, որ նախաձեռնությունը մեկ նպատակ ունի՝ պաշտպանել Հայաստանը հնարավոր համաշխարհային ցնցումներից և առանց կորուստների հաղթահարել մրկայնությունը։ Նա հայտարարել է, հանրակրկեի նախաձեռնությունն ուղված չէ որևէ մեկի դեմ։ Նշենք, որ վաղը խորհրդարանում լսումներ են անցկացվելու Հայաստանի Եվրոպական միությանն անդամակցելու հայտ ներկայացնելու հարցով հանրակրկե անցկացնելու առաջարկի թեմայով։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը չի մասնակցի հունիսի 21-ին Ղազախստանում կայանալիք ՀԱՊԿ-ի անդամ երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Ֆակտոր TV-ին այս մասին հայտնել է արտգործնախարարության խոսնականի Բադալյանը։ Նախատեսվում է, որ Ղազախստանի նախագահության պատասխանատվելիք նիստում քննարկվելու են միջազգային զարգացումները, իրավիճակը տարածաշրջանում, արտաքին քաղաքականության ոլորտում համակարգման ամրապնդման մեխանիզմները, ինչպես նաև ամփոփվելու են գազམ་ակերպության շրջանակում համագործակցությունը։ Փետրվարին Հայաստանը հայտարարեց ՀԱՊԿ-ին անդամակցությունս առեցնելու մասին, իսկ հետագայում նաև հրաժարվել կատարել գազམ་ակերպությանն անդամակցելու վճարը։ Հունիսի 12-ին Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում ունեցած ելույթում չբացառեց, որ Հայաստանը կլքի գազམ་ակերպությունը։ Մոսկվան հույս ունի կապանում Հայաստանի հյուպատոսություն բացել մոտ ապագայում, նշել է այդ երկրի փոխարտգործնախարար Եվգենի Իվանովը։ Հստակ ժամկետներ նա չի հայտնել, միայն ասել է, թե ակնկալում են, որ դա տեղի կունենա մինչև տարեվերջ։ 2023 թվականի նոյեմբերի 2-ին Ռուսաստանի կառավարությունը հավանություններ տվել կապանում գլխավոր հյուպատոսություն բացելու համաձայնագրին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հաստատել էր, որ Մոսկվան կապանում հյուպատոսություն բացելու ցանկություն է հայտնել Երևանն էլ համաձայնություն է տվել։ Կապանում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսությունը կդառնա երկրորդ թե Հայաստանում, առաջինը Գյումրիում է։ Հարավային Կովկասում արևմուտքի օրակարգը միշտ չէ, որ համապատասխանում է տարածաշրջանի երկրների շահերին, այս մասին ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը, մեկնաբանելով Փարիզի ու Երևանի միջև ռազմական համագործակցության ամրապնդումը։ Արևմտյան երկրներն այսօր շարժվում են դեպի Հարավային Կովկաս բացահայտ արճակատման հակառուսական օրակարգով։ Կարծում ենք, դա չի նպաստի Անդորկովկասում կայունությանն ու անվտանգությանը, ասել է Գալուզինը։ Նա նշել է, թե Մոսկվայի կարծիքով տարածաշրջանային անվտանգությունը կարող է առավելագույնս արդյունավետ կերպով ապահովել համապատասխան տարածաշրջանի պետությունների ջանքերով։ Երևանում հրեական սինագոգի վրա հարձակման դեպքով մեկ անձի մեղադրանք է ներկայացվել, տեղեկացնում է քնչական կոմիտեն, հավերելով, որ դեպքը բացահայտվել է։ Նշվում է, որ դեպքը տեղի ունեցել հունիսի 10-ին ժամը 1:43-ին, ըստ կոմիտեի, հրեական կրոնական կենտրոնի գրասենյակի պատուհանին քարով հարվածել և ապակին կոտրել է Արտաշատ քաղաքի 35-ամյա բնակիչը, ապա դիմել փախուստի։ Նա ինքնախոս տվանական ցուցմունք է տվել։ Նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդությունը դատարանը մերժել է, որպես խափանման միջոց ընտրելով բացակայելու արգելքը։ Սա վերջին մեկ տարվա ընթացքում Երևանի սինագոգի վրա հարձակման 4-րդ դեպքն է։ Պրաստոնդարի երկրամասի Սլավյանսկ քաղաքում հունիսի 19-ի լույս 20-ի գիշերն անօթաչու թրջող սարքի հարվածից առանձնատուն է ավերվել, մեկ կին զոհվել է, հայտարել է շրջանի ղեկավար Վենյամին Կոնտրատյևը։ Պրաստոնդարի երկրամասի հարևանությամբ գտնվող Ադիգեայում Մաթեսեի հարվածից հրդե է բռնկվել NM գյուղի նավթի պահեստում, այն ամբողջությամբ մարվել է, տուժածներ չկան։ Տամբովի նահանգապետ Մաքսիմ Եգորովն էլ այսօր հաղորդել է, որ պայթյուր է որոտացել Պլատոնովսկայա նավթի պահեստի տարածքում, որից հետո հրդե է բռնկվել, որպես պայթյունի հավանական պատճառ նշվում է Աթեսեի հարվածը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ 15 անօթաչու թրջող սարք է որսացել կամ խոցել։ Ուկրաինան չի մեկնաբանել այս տեղեկությունները։ Լիբանանյան Հեզբալլահ շարժման ղեկավար Սայիդ Հասան Նասրալան պատերազմով է սպառնացել Իսրայելին և Կիպրոսին, հայտնում է Ռոյթերսը։ Հեզբալլահը Գազայի պատերազմի զուգահեռ վերջին 8 ամիսներին հարվածներ է փոխանակում Իսրայելի հետ, օրերս խմբավորում նանոթաչու թրջող սարքի ծառված ռազմական օբյեկտների կադրեր էր հրապարակել, նշելով, որ դրանք գտնվում են Իսրայելի խորքում։ Իսրայելում ավելի լայնածավալ պատերազմի դեպքում մեր հրթիռներից և անօթաչու թրջող սարքերից պաշտպանվելու անվտանգ տեղ չի լինի, հայտարարել է Նասրալան հեռուստաուղերձում։ Նա առաջին անգամ սպառնացել է նաև Եվրամիության անդամ Կիպրոսին, մեղադրելով նրան իր օդանավակայաններն ու բազաները զորավարժությունների համար Իսրայելի առաջ բացելու մեջ։